Հիմա ցույց կտամ, թե ստանոկը ոնց է աշխատում։ Իր հիմնական նպատակն է նա, որ մետաղները ձգում եք սրա օգնությամբ։ Այսինքն աղմուկ ձգում եք ու բարձր ձեն է գալու, պայծեր է գալու, այս մետաղը հեշտ ու հանգիստ կարող է կտրել։ Ստանոկը։ Վալկարկից պետք է շատ զգույշ լինեք, ինչի, որովհետև ինքը վտանգավոր է մեկ, երկրորդը պետք է ապահովություն պահեք ու անպայման, եթե վնաս Մի արա։ Մեզ համար այն բաները, Որ կցել եք, չի կարող, ձեռով չի կարող հոգեք просто так, բայց ինքը շատ ամուր է, էդ է լավը։ Ու տեսեք, ու եթե այս հոսանքը չկպնի այն մետաղին, ինչին որը սվարկն է նկատում։ Եթե, ասենք, այս մետաղը ուզում եք սվարկը անեք, եթե այս մետաղ միջով այս հոսանքը չանցնի, ինքը սվարկը չի կարող անի։ Այսինքն Ուրեմն զոդիչ կայաններով փորձում են հավաքել ինչ-որ սխեմաներ, շղթաներ, այն բաների միջին։